Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր ինձ հետ է դոկտոր Հայկ Մարտիրոսյանը, առանց երկայն introduction-ներու, պարոն Հայկ, ձեր վիդեոն դուք մեծ լսարան ունիք, մոտ 40 հազար վերջին անգամ որ ստուգեցի ձեր տեսածները, կը նշանակէ որ Հայաստանի մէջ բաւական ձեր խօսքը տեղ ունի։ Ձեր վիդեոն բաւական լսեցի եւ մէկ բան կայ որ շատ յատկանշական էր, ըսիք որ վարչապետ Փաշինյանը, բան որ ես նոյնը կ'ըսեմ, աշխարհի ամենէն ուժեղ manipulation ընողն է, ամենէն ճարպիկն է եւ ամենէն խորամանկը որեւէ միտք լղոզելու, եւ այսօր մենք կտեսնենք շատ լուրջ իրավիճակ մը, որ ըստ երևույթին, ինչպես որ դուք տարիներ եք զգուշացնեք, շատերը ձեզի կ'ըսեն հոռետես է, շատերը հիմար բաներ կ'ասէին, սակայն դուք իրապաշտօրէն հեռուն տեսած եք, դժբախտաբար, վստահ եմ որ դուք ալ կ'ըսէք դժբախտաբար, լուրերը այսօր կը շրջին, իմ հարցազրույցս ուրիշ կերպ պիտի ընթանար ձեզի հետ, բայց այսօր այս ահազանգային urgent վիճակի մէջ շտապ, ըստ երևույթին լուրեր կը շրջուին, որ նաեւ մենք Տիգրանաշենը պիտի յանձնենք եւ մենք շատ լուրջ խնդիրի մէջ ենք։ Ի՞նչ կ'ուզէք ըսել։ Ես կասկած չունեմ, որ Տիգրանաշենը յանձնուելու է, եւ կասկած չունեմ, որ ոչ ոք դրան չի խոչընդոտելու։ Յանձնվում է Հայաստանը, միշտ ասել եմ, հանգրվաններով է յանձնվում, մի հանգրվանին հասան, հետո մի փուլ նախապատրաստում են հաջորդ հանգրվանին, հետո գալիս է մյուս հանգրվանը, հետեղ են հասնում։ Փուլ են նախապատրաստում, հաջորդ հանգրվանին են նախապատրաստում ինչ-որ մի փուլում, գալիս հասնում են դրան, մինչև երկիրը կավարտվի։ Հիմա այդ գործընթացը ընթանում է մեծ հաջողությամբ եւ ամենայուղոտ կտորները ապամոնտաժման հայ ժողովրդի, հայ ժողովրդի չէ, իմ կարծիքով հայ ժողովուրդ չկա, հայ ազգի, որը նույնպես չկա, բայց պայմանականորեն վերացական պատկերացումներում դեռ կարելի ասել, որ կա։ Հայ ազգի եւ հայկական ինքնության եւ հայկական հողի ամենայուղոտ կտորների ապամոնտաժումը եւ հանձնումը տեղի ունենալու այս ընտրություններից հետո, այն բանից հետո, երբ հայ ժողովուրդը հսկայական ձայներով իրոք կընտրի Նիկոլ Փաշինյանին։ Դրանից հետո եկեղեցու հարցը արդեն կվերջանա, կփակեն, կլուծեն այդ հարցը, Տիգրանաշենը կհանձնեն, Վերին Ոսկեպարը կհանձնեն, էլի տարածքներ կհանձնեն, դրանց հետ միասին անցուղիներ կհանձնեն դեպի այդ կեղծ անկլավներ, որտեղ անկլավներ չեն եղել։ Գիտեք, արդեն առանձնակի խոսելու եւ մտածելու թեմա էլ չկա, պրոցես է, որը գնում է, ամեն անգամ մարդիկ մի քիչ ոգևորվում են, ասում են՝ «Վայ, սա եղավ, նա եղավ, վայ, սա է պատրաստվում»։ Իրականում ոչ ոք ոչինչ չի փոխում, ոչ ոք ոչինչ չի փոխելու, ժողովուրդն էլ սատարում է այդ օրակարգը։ Հայ ժողովուրդը որոշել է չլինել։ Ավելի շուտ չի որոշել չլինել, հատուկ չի նստել ասել՝ «Ես չպիտի լինեմ»։ Ինքը որոշել է, որ իրեն հայրենիք պետք չի, որ իրեն պետություն պետք չի, որ դա գլխացավանք է։ Ինքը որոշել է չլինի այն ընտրյալ 100 պլյուս մի քանի պետությունների, ազգերի կազմում, շարքում, որոնք ունեն պետություն։ Իրեն պետք չի։ Հիմա գիտեք ինչ կա, Թուրքիայում մոտարապես ասում են 25 միլիոն հայ կա եւ հայ հետնորդ կա, ովքեր դավանափոխ եղած եւ թրքություն ընդունած հայեր են։ Է, հիմա սրանց համար ինչ, իրենք մտածում են, որ իրենք այդպես կապրեն, ինչ պրոբլեմ կա։ Այսինքն պետությունը այս ժողովրդի համար չէր հավանաբար, եթե պատմական վերլուծության ենթարկենք։ Ազգային պետությունը առավել եւս։ Պետությունը դա ծանր աշխատանք է պետություն ունենալը։ Եթե դու ինչ որ խաղաղ օվկիանոսյան կղզի չես, որը ընդ որում կլիմայական փոփոխությունների արդյունքում չի անցնում ջրի տակ, այդ կղզի եթե չես, այդ կղզիներում չէ, այդտեղ աշխատանք չկա, թեթև բան է, բայց մնացած պարագաներում դա շատ ծանր աշխատանք է։ Եվ եթե այդ աշխատանքը անելու զահլա չես ունեցել երբեք, միշտ էկողին ուզեցել ես տաս հողը գլուխդ ազատես եւ հետը պայմանավորվես քեզ թողնի ապրես, ինքը կառավարի ամեն ինչ, դու էլ ինչպես սովետի ժամանակ էին անում, սովետի ժամանակ ինչ էին անում, պետությունը սեփականը չէին համարում եւ սեփականը չէր, տանում էին ամեն ինչ, թալանում էին։ Այնքան թալանեցին, որ անգամ Սպիտակի, Գյումրվա եւ Վանաձորի, այն ժամանակ Լենինականի եւ Կիրովականի ամբողջ ցեմենտն ու նյութերն էլ տարան, գողացան, կերան, վերջում այդ ամեն ինչը փլվեց իրենց ընտանիքների գլխին եւ տասնյակ հազարավոր մարդիկ մահացան։ Այս այդ մասին չեն խոսում, որտեվ երբեք սեփական արածը եւ սեփական որակները վերլուծելու եւ պատասխանատվության ենթարկելու ինքն իրեն եւ սխալներն ուղղելու բան ուղղակի չկա։ Այստեղ դա ուղղակի մի ատելի, մի բացառված բան է։ Օրինակ Իսրայելում ամեն պատերազմից եւ կոնֆլիկտից հետո հասարակությունը ամբողջությամբ մտնում է քննարկման մեջ, այդ թվում եւ պետական հանձնաժողովներ են ստեղծվում, մասնավորապես Կնեսետում, ազգային ժողովում իրենց, խորհրդարանում, եւ սկսում են վերլուծել, թե ինչը սխալ արեցին, որ եղավ այն, ինչ եղավ, որ մեծ հաջողություն չունեցան, կամ որ որևէ տեղ մեծ կորուստներ ունեցան, թեև Իսրայելը տարածքային կորուստներ չի ունեցել, որովհետեւ իրենք տարածքային կորուստ տվող ազգ չեն, ի տարբերություն ոմանց, բայց վերլուծում են։ Մեկ զոհված զինվորի հանգամանքն էլ են մահվան վերլուծում եւ փորձում են գտնել սեփական սխալները, ոչ թե մեղադրում են այդ զինվորին սպանողին։ Այստեղ չէ, 1500 տարի այդ բանը ուղղակի գոյություն չունի։ Ես չգիտեմ 1500 տարի առաջ ինչպես է եղել, բայց 1500 տարի բոլորը մեղավոր են, բացի դա անողներից։ Բոլորը մեղավոր են։ Ես իմ կյանքում դեռ չեմ հանդիպել մի հայրենակցի, որը որևէ սխալի համար, իր անգամ անձնական սխալի համար որևէ պատասխանատվություն ստանձնած լինի։ Լինի դա անձնական հարաբերություններում որևէ ընկերուհի, լինի դա որևէ ընկեր, լինի դա որևէ մեկը, ու ես միշտ նայվել եմ որպես տարօրինակ մեկը, որը իր սխալները ընդունել է։ Հասկանում եք, եւ հետո այդ սխալները բռնում քո գլխին են տալիս, երեսով են տալիս քեզ, որտեվ իրենք անսխալական են։ Սա մենթալիտետ է, որը շատ մեծ մասշտաբով մեծ ազդեցություններ է ունենում։ Եւ այն, որ սա էս ամբողջ տարածաշրջանում միակ ժողովուրդն է, որը հսկայական պետություն ունենալուց նախ կորցրել է պետությունը մի քանի անգամ, մեկ անգամ չէ, մի քանի անգամ, հետո բախտը նրան պետություն է մատուցել, հետո նա նորից կորցրել է եւ կորցրել է իր հսկայական պետության տարածքների շուրջ 90%-ը, եւ հետո եկել հասել է այն հանգրվանին, որ ասում է, որ դա սկի մերն էլ չի եղել, պատմական է եղել, բանման էս բաները, դա այս ժողովուրդն է, ուրիշ ժողովուրդ աշխարհում չկա այդպիսի։ Չեմպիոն է այս ժողովուրդը այդ առումով։ Ես ծափահարում եմ այս ժողովրդին, ինքը հավանաբար ճիշտ է անում։ Ես չեմ ուզում ոչ մի բացասական բան ասել։ Ես սկսել եմ մտածել, որ սա շատ արդար, ճիշտ պրոցես է։ Սկսել եմ մտածել, որ բնությունը, պատմությունը եւ ընդհանրապես համաշխարհային մարդկության քաղաքակրթությունը տեղ է ազատում այնպիսի ուժերի համար, որոնք կենսունակ են, որոնք գնահատում են այն, ինչ ունեն։ Մեծ հաշվով սա է, այսպես շատ մի քիչ խորը ինչ որ փիլիսոփայական տեսք ունեցող տեքստ ստացվեց, բայց չէ, իրականում պարզ է ամեն ինչ։ Դոկտոր Հայկ, արդյոք այդ ծիրեն մեջ գիտա վարչապետ Փաշինյանը, անգամ եւս պիտի կրկնեմ ձեր միտքը, որ 100%-ով համաձայն եմ, master of manipulation, բարով վրա խաղալ ճիշտ գիտե, արդյոք անոր ծիրեն մեջ կիյնայ վերջին հայտարարությունները, որ մենք մի երբեք պետություն չենք ունեցած, ուրիշներ, օտարներ ապրել են այս հողին վրա եւ այլն եւ այլն, եւ արդյոք ինքը իր manipulation-ով կարող է մեզի բան մը եւ հակառակ ըսէ, մեզի տեղ մը կ'ըսէ, որ ես հողերը պիտի յանձնեմ, եւ մյուս տեղ ուրիշ բան մը կ'ըսէ, որ չէ, այդպիսի բան մը չկայ, սակայն մեկ կողմէն ըսած է, մեկը եւ միւսը ըսած է, որպեսզի եթե ընտրուի, չի կրնաս ըսել, որ դուն այս մեկը չըսիր, քեզի ըսած է, որ ըսած եղած է արդեն, ըսած է, հակառակն է ըսած է, բայց այդ մեկն է ըսած է։ Տեսեք, Պետրոս, այո, ճիշտ եք։ Վերցրեք հանճարեղ մանիպուլյացիաների արքա, թագավոր, անգերազանցելի համաշխարհային չեմպիոն հայտնի անձին Հայաստանից։ Վերցրեք, տարեք դրեք Մեծ Բրիտանիայում, երկրի կառավարման որևէ օղակում, չեմ ասում վարչապետ, չեմ ասում թագավոր, թեև թագավորը չի կառավարում, բայց իշխանության բարձրագույն կետն է։ Վերցրեք, տարեք Ֆրանսիա, դարձրեք վարչապետ, դարձրեք նախարար, չեմ ասում նախագահ, նախարար, վերցրեք, տարեք Իսպանիա, տարեք Բելգիա, դարձրեք նախարար։ Եւ թող այդ հանճարեղ մանիպուլյացիաները, որ անում է Հայաստանում, դրա 1%-ը կամ մի մանիպուլյացիան անի այնտեղ։ Գիտեք ինչ կլինի իր հետ։ 3 վայրկյանում կկորցնի պաշտոնը եւ ենթադրում եմ նաեւ ազատությունը նույնպես իրավական մեթոդներով, իրավական, օրինական մեխանիզմներով կզրկեն ազատություն այդ պետություններում։ Եթե այդպիսի մեկը այդպիսի բաներ ասի։ Բայց Հայաստանում դրա համար ծափահարում են։ Ինքը ինչ ասի, իրեն ծափահարում են։ Եվ Այն նայողները, որոնք ասելու են, «Էս ինչ է խոսում, մենք չենք ծափարում», դուք ձեզ մի հաշվեք մեկ, դուք նայեք, բացարձակ մեծամասնությունը ժողովրդի ինչ է անում, ծափահարում է։ Եվ երկրորդ հերթին, եթե այդպիսի բաները կարող են մարսվել, այդ հիմա բազմաթիվ հոլովակներ են, չէ, Instagram-ում, Facebook-ում, ենթադրում եմ TikTok-ում նույնպես, որտեղ կողք կողքի դրված են իր մի քանի տարի առաջ ասվածները եւ հիմա ասվածները։ Ինքը դրանց էլ է ատմասկա քթել ու ասում է՝ «Այն ժամանակ սխալ էի մտածում, հիմա ճիշտ եմ մտածում»։ Բայց գիտեք ինչ կա, այո, մարդը կարող է իր հայացքները փոխել։ Մարդը կարող է էվոլյուցիա ունենալ, մարդը կարող է փոփոխությունների ենթարկվել, առաջ գնալ, բայց մարդը չի կարող կատեգորիկ մի ծայրահեղությունից գնալ կատեգորիկ մյուս ծայրահեղություն, եթե ինքը իրականում այդ մյուս ծայրահեղության մեջ չի եղել եւ կատեգորիկ դեր չի խաղացել նախկինում։ Այդպիսի բան չի լինում։ Հասկանում եք, չի կարող այդպիսի կատաստրոֆիկ, աղետալի տարբերությամբ բևեռներից բևեռափոխություն լինել։ Եվ ինչի արդյունքում է եղել, ինքը չունի բացատրություն, ինչի պատերազմի արդյունքում, որ հայերը չէին պատրաստվել պատերազմի ընդհանրապես, որ հայերը թքած ունեին ամեն ինչի վրա, այսինքն սեփական սխալները վերլուծելու արդյունքում պարզվել է, որ ոչ թե հայերը սխալ էին նրա համար, որ հայրենիք չպահեցին, այլ ստացվում է ըստ այս իշխանության, որ հայերը սխալ էին նրա համար, որ հայրենիքը պահում էին, որ պիտի հարձակվեին իրենց վրա տային, իրենք փոխանակ պատրաստվելու պիտի շուտ տային։ Ու հայ ժողովուրդը կիսում է այս տեսակետը, որ չկիսեր, այսօր Փաշինյանը վարչապետ չէր լինի։ Եվ չէր գնա ընտրությունների։ Եվ ընտրություններին էլ մենք մի 20 օր ենք հեռու կամ երկու շաբաթ ենք հեռու ընտրություններից։ Դոկտոր Հայկ, այն մասին խոսել ենք մանրամասնորեն։ Այո։ Ընտրություններու մասին խոսենք, սակայն ինչ որ ես կհետևիմ, ինչ որ մեդիային կլսեմ, ես այսպես տպավորված եմ, ես մի քիչ տարբեր կմոտենամ։ Ես կնկատեմ, որ ժողովրդին 75 առ 100 ընդհանրապես այս վարչապետին չի հանդուրժել։ Եվ եթե նայենք հավաքական ընդդիմադիր, գիտեմ, որ ընդդիմությունը ընդդիմություն չէ սևեր, սակայն եթե նայենք երեք այլ բլոկերը, այսինքն Ուժեղ Հայաստան, Հայաստան դաշինք, Առաջարկ Հայաստան, եւ կարծեմ Արմեն Թաթոյանն վրան ալ 40 առ 100 են, իշխանությունը չունի մեծամասնություն։ Այդ երեք ուժերը կամ չորս ուժերը, եթե ընտրությունը այսպես ընթանա, իրենք մեծամասնություն, հավաքական ընդդիմությունը 12 կետ ավելի է, քան թե օրվա իշխանություն։ Ինչ կսե դոկտոր Հայկը։ Պետրոս, ես չեմ հավատում այդ statistics-ին, այդ տվյալներին, այդ հարցումներին, ես չեմ հավատում։ Որտեւ ես իմ աչքերով, ես Հայաստանում եմ հիմա այս պահին, ես իմ աչքերով տեսնում եմ ինչպիսի սատարում ունի Փաշինյանը։ Դե Փաշինյանի անձին չի այդ սատարումը։ Հա իր անձը պաշտողներ էլ կան։ Հիսուսից ավելի պաշտողներ կան։ Հիսուսին Հայաստանում ընդհանրապես չեն պաշտում։ Փաշինյանին պաշտում են։ Բայց դա անձի համար չի, դա իր ներկայացրած գաղափարների ապագաղափարականության համար է։ Դա իր առաջարկի համար է, հայրենիքից ազատվելու, ընդունելու այլ պետությունների լուծը։ Իմ պատկերացմամբ դա է իր առաջարկը եւ իմ պատկերացմամբ այդ առաջարկի համար է, որ ինքը ունի սատարում։ Մարդիկ սա չեն ընդունում եւ չեն ընդունելու մինչեւ վերջին հայը դուրս չգա Երևանից։ Դրանից հետո էլ չեն ընդունելու։ Ասելու են, չէ, այդպես չէր, մեզ խաբեցին ռուսները, խաբեցին, սա խաբեց, նա խաբեց, որովհետեւ իրենք պատասխանատու են լինելու այդ իրավիճակի համար, բայց էլի չընդունելու համար չեն ընդունելու արմատը։ Երբեք այս ազգը երբեք ոչ մի բան չի ընդունում։ Իր պատասխանատվությունը ոչ մի բանում չի տեսնում ու չի տեսնելու։ Երբեք չի տեսել։ Դրա համար ենք մենք կեղծ պատմությամբ կերակրվել։ Պատմությունը մեր կեղծ չի, բայց կերակրել են այդ ճիշտ ճշմարիտ պատմության մեջ կեղծ պատմությամբ։ Եվ այդ կեղծ պատմության դրվագը այն է, որ միայն հերոսականություն է եղել, որ մենք մեղք չենք ունեցել, որ սա, որ նա եւ այլ, որ անհատն էր մեղավոր, Վասակ Սյունին էր մեղավոր, հա, մեղավոր էր, բայց միայն Վասակ Սյունին էր մեղավոր, բայց իր հետևում չկար ուժ, չկար ժողովրդական սատարում։ Սարդարապատում ոչ ոք չէր ուզում գնար կռվի։ Անգամ հրաման էր գնում մի շտաբս-կապիտանի հասարակ Գուրգեն Տեր Մովսեսյանցին կամ Մովսեսովին, որ հրետանային զորքերի, հրետանային գնդի հրամանատար էր, որ իր հրանոթները թաղի եւ հանձնի Հայաստանի մի մասը։ Մարդը ասեց, չէ, ես հանցավոր հրամանի չեմ ենթարկվում, գնաց կռվեց եւ Իր շնորհիվ իմ կարծիքով Սարդարապատի ճակատամարտը ընդհանրապես ընդհանրացված առումով ճակատամարտը հաղթանակ արձանագրեց։ Բայց նկատի ունեցեք, որ չէին ուզում գնային կռվեին։ Առաջին Արցախյանին էլ համարյա մարդ չի գնացել կռվելու։ Սփյուռքից մի 10 հոգի մարդ է ընդամենը գնացել, հասկանում եք։ Իսկ Հայաստանից, Հայաստանի էս մասից քանի հոգի է գնացել կռվելու, հələ բնակչության հետ մի հատ համեմատեք։ Ես հիշում եմ երիտասարդների, գողականների, հեղինակությունների, բաների, որոնք ոտք չեն դրել անգամ Արցախ, Երևանում ֆրֆռում էին զենքերով։ Գնացել են առանձնակի նվիրյալները։ Իսկ հիմա, եթե գան Երևան, զենքով գան, զենքով չեն գալու։ Գրավողները այլևս զենքով չեն գալու, առանց զենք հանձնվում է երկիր, ինչի՞ պիտի զենքով գան։ Հո հիմար չեն, իրենց երազանքներ ընդհանրապես առանց դիմադրության վերցնեն երկիրը, վերցնում են։ Տրվում է իրենց այդ երկիր։ Բայց եթե մի պահ պատկերացնենք, որ զենքով գային, հիմա ընդհանրապես ոչ մի դիմադրություն չէր լինելու։ Ես հանդիպել եմ մարդկանց, որ ասում են՝ մինչև վերջին շունչը կկրակեմ ավտոմատից։ Հա, մի երեք հոգի փողոցում կարող է, էդ էլ կասկածում եմ, որ իրենք էլ կկրակեն։ Իրենք կնային, որ կրակող ընդհանրապես չկա, կգնան, բայց այդպես չի լինելու։ Եթե հայ զինվորը հրաման է ստանում հանձնել Քարվաճառը եւ Քարվաճառը հանձնվում է, հրաման, իբր գնացել են կյանք տալու, ու կյանք են տվել շատ շատերը։ Եվ որ հրաման է գալիս հանձնելու Արցախի 75%-ը, 25-ը կորցրել են, ասենք, մարտերի արդյունքում կամ չմարտերի արդյունքում, հարձակման արդյունքում։ Այն 75-ը ստորագրեց մեկը, մարտամեկը, իրենց հրաման եկավ, իրենք հանձնեցին, եկան։ Ինչ դիմադրության մասն է խոսքը, ով է դիմադրող։ Միգուցե լավը դա է, ես չգիտեմ։ Այսինքն, այդ մանիպուլյացիաները, բաները իրենք ունեն հասցեատեր, իրենք ունեն սպառող։ Դրանք պահանջված բաներ են։ Ես ասում եմ, Ֆրանսիայում 3 վայրկյան չէր ձգի այդ պաշտոնյան։ 3 վայրկյան։ Մեծ Բրիտանիայում 3 վայրկյան չէր ձգի։ Ես այդ երկրների քաղաքական կյանքը շատ լավ գիտեմ, շատ լավ գիտեմ եւ խորքից գիտեմ։ Հայաստանում այդ մարդը վերընտրվելու է։ Եվ ասեմ ձեզ, արդար է վերընտրվելու։ Իրեն գնալու են, ձայն են տալու։ Էս ընդդիմությունը էսքան, իսկ այդ ընդդիմությունը ինչ գաղափար է առաջարկում։ Երկու գաղափար առաջարկող ուժ կա այսօր դաշտում, ես դա ասել եմ։ Մեկը ազգային ժողովրդարական բևեռն է, որը առաջարկում է շատ լավ գաղափար։ Իրենք իհարկե իրենց վերջին հաղորդումներում անթույլատրելի ինչ որ սխալներ, կիքսեր, բաներ են թույլ տալիս եւ այլն եւ այլն, բայց դա կարեւոր չի։ Գաղափար են առաջարկում։ Ես կողմնակից չեմ, որ ես ընդհանրապես գտնում եմ իրենք իրավունք չունեին այս ընտրություններին մասնակցելու, որովհետեւ իրենք ձայները փոշիացնելու են եւ այդ փոշիացման մասին էլ կխոսենք։ Այս իրավիճակում իրենք իրավունք չունեին, ինչպիսի օրակարգ եւ գաղափարախոսություն էլ որ ունենային։ Եվ երկրորդ գաղափարախոսական ուժը, որ մասնակցում է այս ընտրություններին, դա Նիկոլ Փաշինյանի ուժն է։ Հստակ գաղափարախոսություն ունի։ Դա հայրենահանձնման գաղափարախոսությունն է։ Դա ապազգայնացման գաղափարախոսությունն է։ Բայց դա գաղափարախոսությունն է։ Դա ապագաղափարականության գաղափարախոսությունն է։ Գաղափարախոսությունն է այն մասին, որ չի կարելի ունենալ գաղափար եւ գաղափարախոսություն։ Այ դրա մասին գաղափարախոսություն է։ Եվ դա ամենամեծ ձայներն է տանելու։ Որ ասում ենք ընդդիմություն մյուս, այդ ով է մյուս ընդդիմությունը։ Սամվել Կարապետյանի ուժի գաղափարախոսությունը գյուղմթերք մթերելն է, խաղող մթերելն է, 300,000 աշխատատեղն է, գործարան կառուցելն է։ Եվ իրենց որ հարցնես, իրենք կասեն, որ դա է գաղափարախոսությունը։ Առաջարկ Հայաստանինի գաղափարախոսությունը բարգավաճել, ծլել, ծաղկել, բուրելու գաղափարախոսությունն է։ Դա գաղափարախոսություն չի։ Դա բարի ժպիտներն են հայտնի մեծահարուստների, դա ինչ որ խոսակցություններ են, բան, ինչ գաղափարախոսություն է դա։ Ռոբերտ Քոչարյանի գաղափարախոսությունը, չգիտեմ որն է գաղափարախոսությունը։ Որն է գաղափարախոսությունը։ Պարոն Մարտիրոսյան, որ իբր ազգայնական հեղափոխականություն Դաշնակցությունը իր կողքին է, ինչ կսեք, օրինակի համար։ Որտեւ ես տեսա Էջմիածնի մեջ բավական լուրջ ներկայությամբ եկան, այսինքն եւ ամենէն փորձառուն է, ասեն, ընդդիմության մեջ Լավ, Դաշնակցությունը իր կողքին է, բայց Դաշնակցությունը ինչ։ Դաշնակցությունը ինչ։ Նախ Դաշնակցությունը այսօր Սփյուռքում է, մի քիչ մնացել։ Դաշնակցությունը որ Սփյուռքում էլ սկի չկա, էլ նոր սերունդը երիտասարդների հայ, ինչպես ամեն տեղ, ամեն ինչի վրա ներառյալ Դաշնակցության վրա թքած ունի։ Դա մեկ։ Իհարկե, Սփյուռքում փողոտ դաշնակներ կան, դաշնակցականներ կան, մեծ փողեր ունեցող։ Նրանց ուսերին է մնում Դաշնակցությունը, դրանք էլ կմեռնեն, կգնան, իրենց երեխաները թքած ունեն ամեն ինչի վրա, ներառյալ իրենց հայրերի բաների։ Հետո Դաշնակցությունը շատ հակասական կերպով է իրեն դրսևորել այս վերջին, այսինքն, այսպես կոչված անկախության շրջանում։ Բայց դրա մասին հետո, ես չեմ ուզում հիմա Դաշնակցության վրա ֆիքսվել։ Ռոբերտ Քոչարյանի գաղափարախոսությունը Դաշնակցության գաղափարախոսությունը չի, իսկ ո՞րն է Դաշնակցության գաղափարախոսությունը։ Դաշնակցությունն էլ չունի գաղափարախոսություն այլևս։ Ո՞րն է դա։ Այս իրավիճակում ո՞րն է գաղափարախոսությունը, ինչ են առաջարկում։ Եվ ասեմ ձեզ, որևէ ուժ Արցախի հարցում որևէ բան չի առաջարկում։ Փակ է այդ թեման բոլորի համար։ Ուժերի 99%-ը պատրաստ է ստորագրել այսպես կոչված խաղաղության պայմանագիրը եւ այլն եւ այլն։ Այսինքն չկա գաղափարախոսություն։ Մարդիկ ինչքան էլ ինչ եւ ով լինեն, միևնույն է, անգամ ենթագիտակցաբար գնում են գաղափարախոսության հետևից։ Եւ անգաղափարները գնում են անգաղափարախոսության գաղափարախոսության հետևից։ Բայց դա էլ է գաղափարախոսություն, ինչպես ասեցի։ Հետևաբար մնում է դաշտում մի գաղափարախոսական ուժ։ Հիմա ես մի բանի եմ ուզում անդրադառնալ իհարկե, ինձ շատ են հարցնում, եւ ես առանձին տեսանյութով իմ YouTube-յան ալիքում Հայկ Ա. Մարտիրոսյան կանդրադառնամ դրան, թող մարդիկ բաժանորդագրվեն իմ միջայլոց, առավել լայն տեսանյութով այս առաջիկա 1-2 օրերին, բայց ասեմ, ինչ պետք է անել այս ընտրություններին։ Հայ ժողովուրդը պիտի ինքը իրեն չթողներ այս ընտրությունը։ Ընդհանրապես պիտի առանց ընտրությունների ժողովրդավարական ճանապարհով հասներ նրան, որ ներկայիս իշխանությունը հեռանար իշխանությունից։ Թողներ իշխանությունը, գնար թոշակի։ Այսպես ասենք։ Պիտի հայ ժողովրդի բարոյական ճնշման տակ արվեր։ Հսկայական ցույցերով, ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, չգիտեմ ինքը դրա տակ ինչ է հասկանում, բայց իր հասկացածով, հեղափոխությամբ, իր բառերով ասած եւ այլն եւ այլն։ Հիմա եթե եկել հասել են այս օրին, պետք է դեդուկտիվ մեթոդով նայենք, այսինքն հանելու, թե տակը ինչ կմնա այդ մեթոդով։ Արդյոք քվեարկել Նիկոլ Փաշինյանի օգտին։ Ես կարծում եմ, որ ինձ մինչև վերջ լսող եւ ինձնից չզզվող զանգվածը չի քվեարկելու Նիկոլ Փաշինյանի օգտին, այդպես ասեմ։ Եվ իմ համոզմունքն է, որ չի կարելի նրա օգտին քվեարկել։ Արդյոք նույնը Ռոբերտ Քոչարյանի պարագան չէ։ Այո, նույնը Ռոբերտ Քոչարյանի ուժի պարագան է։ Քվեարկել ոչ, որովհետև այդ մարդիկ գնացել են խորհրդարան, աշխատել են Նիկոլ Փաշինյանի ընդդիմություն։ Աշխատել են ընդդիմություն։ Ոչինչ չեն արել, բացի դրանից իրենք նախկին են։ Իրենք արել են Հայաստանի հետ այն ամեն ինչը, ինչը շղթայական ռեակցիայով ծնել է Նիկոլ Փաշինյան։ Եվ անգամ ոչ շղթայական, որտեղ այն ժամանակ արդեն Նիկոլ Փաշինյանը կար։ Համաձայն եմ։ Մանր ուժերից որևէ մեկին չի կարելի ձայն տալ իմ կարծիքով։ Ինչու՞, որովհետև այդ ուժերը փոշիանալու են։ Ինչ է փոշիացումը։ Փոշիացումը շատ պարզ բացատրեմ, դա փոշիացում վերացական փոշի է օդի մեջ, այդպես չի։ Ենթադրենք ԿԴԴ ուժը, չկա այդպիսի ուժ, բայց ենթադրենք այդպիսի մի կուսակցություն ԿԴԴ ստանում է 1000 ձայն։ Ինքը չի անցնում խորհրդարան միանշանակ, ինքը չի անցնելու խորհրդարան, բայց ինքը ստացավ 1000 ձայն։ Այդ 1000 ձայնը չի մնում իրեն, քանի որ ինքը չանցավ խորհրդարան։ Եթե անցներ, կմնար իրեն։ Եթե ինքը չի անցնում խորհրդարան, 1000 ձայնը բաշխվում է անցած ուժերի միջև։ Ընդ որում, առավելագույն գերակշիռ մեծամասնությունը իր ստացած ձայների գնում է ամենաշատ արդեն իսկ ձայներ ստացած եւ խորհրդարան անցած ուժին։ Տվյալ պարագայում դա լինելու է Նիկոլ Փաշինյանի ՔՊ-ն, գնալու է ՔՊ-ին։ Այսինքն ԿԴԴ կուսակցության 1000 ձայնից, ես շատ պատկերավոր եմ ասում, թվային տոկոսների մեջ չմտնեմ, պատկերավոր 800 ձայնը գնալու է Նիկոլ Փաշինյանի ԿԴԴ-ին, որի շնորհիվ Նիկոլ Փաշինյանի պատգամավորների քանակը ազգային ժողովում ենթադրենք պայմանականորեն օդի մեջ թիվ ասեմ 3-ով ավելանալու է։ Մնացած 200 ձայնը գնալու է մյուս երկու անցածներին, որոնցից 50-ը գնալու է երրորդ պակաս փոքր, ամենաշատ փոքր ուժին, եւ ասենք 150-ը գնալու է մեջտեղի երկրորդ տեղը գրաված ուժին մեկ պատգամավորով, բայց Նիկոլ Փաշինյանի ուժը ստանալու է շատ ավելի պատգամավորներ։ Հետևաբար, քվեարկելով ենթադրենք, կոմսոմոլի խոսք ունեցող երիտասարդ փողկապավոր անձանց օգտին փոշիացվելու են ձայները։ Քվեարկելով Վազգեն Սարգսյանի այսպես կոչված ընտանիքի անդամի ուժի օգտին, եթե նա չանցավ խորհրդարան, եթե նա անցավ խորհրդարան, ես վստահ եմ, որ նա միանալու է Նիկոլ Փաշինյանին։ Եթե նա չանցավ խորհրդարան, նրա ձայները էլի բաշխվելու են Նիկոլ Փաշինյանին։ Քվեարկելով որևէ ուժի օգտին, որը փաստացիորեն ենթադրաբար չունի շանս անցնելու խորհրդարան, այդ ձայները գնալու են Նիկոլ Փաշինյանին։ Եվ Նիկոլ Փաշինյանը շատ ձեռք է տալիս, որ դաշտում լինի մի 40 մանր ուժ, բոլորը իրեն ընդդիմացող ընդդիմադիր հանդիսացող, որպեսզի մարդիկ գնան քվեարկեն այդ ուժերի օգտին, չսիրելով նրան, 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 Քոչարյանին, Կարապետյանին, Ծառուկյանին, չսիրելով, քվեարկեն այդ փոքր ուժերին եւ նրանց ձայները գնան իրեն։ Նիկոլ Փաշինյանին դա շատ ձեռք է տալիս, որ ինքը իր հակառակորդների կամ հակառակորդ ներկայացողների ուժերը ստանա։ Դա է փոշիացումը։ Հուսով եմ պարզ բացատրեցի։ Այո, այո, հասկանալի։ Հիմա դաշտում ինչ ուժ մնաց, Ուժեղ որ Հայաստան։ Նախկին չի, Նիկոլ Փաշինյան չի, կեղտոտված չի։ Այո, իմ կարծիքով թույլ է։ Գաղափարախոսությունը բացակայ է, զրո է։ Տասնյակ X-եր կան խոսքում, անընդունելի մտքեր կան, մեծ խակություն կա, խակություն, կանաչություն, մեծ։ Դա Սամվել Կարապետյանի Ուժեղ Հայաստան կուսակցությունն է կամ ուժն է։ Բայց այդ ուժը նախկին չի, այդ ուժը ռեալ հակակշիռ է, այդ ուժը ռեալ անցնելու է խորհրդարան։ Եվ ես չեմ կարծում, ես իրոք չեմ կարծում, որ այդ ուժը ռուսական հատուկ ծառայությունների ուժ է, նախ դրան էլ անդրադառնամ։ Ճիշտն ասած, եթե այլ խելքին մոտ բացատրություններ, ապացույցներ բերեին չակերտների մեջ, որ իրենք կապված են ռուսական հատուկ ծառայություններին, բան, ես կսկսեի մտածել եւ կասկածել։ Իսկ գիտեք ինչ կա, երբ բերում են հրապարակային փաստաթուղթ, բաց փաստաթուղթ, որտեղ աշխատավայրի դիմաց գրված է ICFSB, այսինքն տեղեկատվական կենտրոն FSB-ի, դա ուղղակի ծիծաղելի է։ Եվ մասնագետները գիտեն, քննարկում են, ասում են, որ դա ընդամենը նշում է կենտրոնի կողմից այդ FSB-ի վարչական նշում է, կապ չունի աշխատավայրի։ Ծիծաղելի է, չէ, որ կարող է Սամվել Կարապետյանը աշխատի, ասենք, ինֆորմացիոն կենտրոնում FSB-ի եւ աշխատի, գնա փողկապը կապի, գնա աշխատանքի, թեկուզ 20 տարի առաջ փողկապը կապել, դիպլոմատով գնացել է FSB աշխատանքի։ Ասենք, դա խելքին մոտ եք համարում։ Առաջին հերթին իրեն չէին վերցնի աշխատանքի։ Ես վստահ չեմ, որ 20-30 տարի առաջ ինքը ռուսերեն լավ էր կարդում կամ հասկանում։ Ես վստահ չեմ, որ հիմա ակադեմիական գիտելիքներ ունի ռուսերենից կամ անգամ հայերենից։ Ես վստահ չեմ, որ ինքը, հասկանում եք, այդ մարդուն չէին վերցնի։ Հիմա բոլոր միլիարդատերերը Ռուսաստանում այս կամ այն կապերը ունեցել են կամ ունեն իշխանության հետ։ Ենթադրաբար, կամ դրանք ֆինանսական կապեր են եղել, իրենք սնել են որ դրանց, որպեսզի կարողանան բիզնեսը պահել։ Տարբեր պատմություններ կան։ Բայց գիտեք ինչ կա։ Մտածել, որ մարդը Կրեմլի մարդն է, ասենք, շատ ծիծաղելի կլիներ իր պարագայում։ Մարդը այն էլ ինֆորմացիոն կենտրոնի, տեղեկատվական կենտրոնի, հա, աշխատակից, ստաժով, այո, աշխատավարձ է ստացել, հա, պատուհանից FSB-ի, գնացել նստել է համակարգչի առաջ, տվյալներ է լրացրել անձնագրերի։ Ընդհակառակ այդ կենտրոնն է իր անձնագրում այդ նշումը արել։ Սա մեկ, երկրորդ հերթին։ Եվ սա իշխանությունը թմբկահարում է։ Եվ այդ տվյալները բաց են, հա։ Ուզում եմ մի բան ասել, Նավալնին, երբ իրեն սպանելու ուղարկված մարդասպանների, ռուսական հատուկ ծառայությունների աշխատակից մարդասպաններին բացահայտում էր, ինքը որևէ թուղթ չգտավ, լինելով Նավալնի, որը ահռելի ռեսուրսների էր տիրապետում, բացահայտումներ կատարելու առումով, տեղեկատվական բազաների եւ այլն եւ այլն, հետաքննչական գործիքների, գործընկերների արևմուտքում, եւ չգտնվեց մի թուղթ, որտեղ գրած էր, որ իրեն սպանել փորձողների աշխատավայրը ինֆորմացիոն կենտրոնն է կամ FSB-ի հավաքարարների վարչությունը։ Չկար այդպիսի բան։ Ինքը այդ ապացույցները գտավ բոլորովին այլ տարբերակներով։ Բաց փաստաթուղթ շատ ծիծաղելի է։ Նույնը արեցին Նարեկ Կարապետյանի հետ։ Ես իհարկե ապշած եմ, որ Նարեկ Կարապետյանը չի վեր կենում երկրորդ, երրորդ անգամ հերքում, նստած սպասում են, երևի սպասում են իրենց Ռուսաստանը երբ է թուղթ տալու, որ ինքը քաղաքացի չի։ Իսկ Ռուսաստանը կարող է թուղթը երբեք չտալ, հատուկ, որպեսզի իրենք փչանան։ Բայց անգամ այդ տեղեկատվությունը համ ինքը հերքեց, համ խելքին մոտ չի, որ ինքը Ռուսաստանի քաղաքացի է, ելնելով տարբեր հանգամանքներից, եւ այնուամենայնիվ քրեական գործ են հարուցել, դա գցել են շրջանառության մեջ ու մարդիկ դրան հավատում են։ Ես առավել եւս հենց այդ կեղծ տվյալների հիման վրա ավելի եմ հակառակում համոզվում, որ ընդհանրապես կապ չունեն, որ այո, կարող է իրենց էս կամ էն հատուկ ծառայության աշխատակիցը, սպան, պաշտոնյան, որոնց հետ կարող է իրենք ծանոթ են, այնտեղ բոլորը իրար ծանոթ են, եկած ասած լինեն, հա, հա, որոշել ես մասնակցես, մասնակցի բան եւ այլն եւ այլն, բայց ես չեմ կարծում, եւ ես չեմ կարծում, որ Սամվել Կարապետյանը, որի հարցազրույցները լսում եմ, մեկ-մեկ գլուխս բռնում եմ, նույնը Նարեկինը, մեկ-մեկ ասում եմ, էս ինչ ասեց, էս ինչ, բայց գիտեք, մյուս կողմից ես չեմ կարծում, որ իրենք անազնիվ մարդիկ են։ Ես իրենց մեջ բավական մեծ ազնվության դոզա եմ տեսնում։ Ես իրենց մեջ մարդկայնություն եմ տեսնում։ Ես կարծում եմ հայ միլիարդատեր օլիգարխներից Սամվել Կարապետյանը ամենաբարոյական կերպարն է։ Իրենց մեջ ամենաբարոյական կերպարն է։ Ասենք մոտ մեկ տասնյակին հասնող միլիարդատերեր կան, չէ՞, հայ, եւ Հայաստանում, եւ դրսում, եւ այլն, եւ այլն։ Ես կարծում եմ դրանց մեջ ինքը ամենաբարոյական, ամենահողի մարդն է։ Պարոն Մարտիրոսյան, նույնը, 7 րոպե, ես չեմ, մի րոպե ներողություն ավարտեմ, ես չեմ երազի երբեք, որ իրենք կառավարեն Հայաստանը, բայց եթե կողքից պիտի լինի ադրբեջանական կառավարում, մյուս կողքից լինի նախկինների կառավարում, այդ երեքի մեջ, այդ ինձ համար ակնհայտ է, թե ով է նախընտրելի։ Պարոն Մարտիրոսյան, ես չեմ ուզել ընդհատել, սակայն որպեսզի ճիշտ տեղ հասնենք, ունենք տակավին 6 րոպե, եթե դուք, հիմա պիտի խոսենք քիչ այսպես վերացական, եթե դուք քվեարկության տուփին առջև լինեիք, կքվեարկեիք Ուժեղ Հայաստան ցանկին, քիչ մը վերացական խոսենք։ Որովհետև դուք մեծ լսարան ունիք, կներեք, շատ մեծ լսարան ունիք եւ շատերը ձեզնից երեսազին կհետևին։ Դա շատ շատ բարդ հարց է անձամբ ինձ համար։ Ես կուզենայի, որ իմ շրջապատը, եթե էս է ընտրությունը, այո, քվեարկեր Կարապետյանների օգտին, եթե սա է ընտրությունը։ Առաջինը, որովհետև ես բացարձակ չեմ հավատում, որ իրենք ռուսական գործակալներ են, ինչքան էլ որ իրենց միլիարդները Ռուսաստանում սարքած լինեն։ Ես դրան չեմ հավատում։ Երկրորդ հերթին, որովհետև գերագույն չարիքի եւ նրանից հետո եկող չարիքի եւ մնացած չարիքների միջև չարյաց փոքրագույնը դա իրենց ուժն է։ Բացարձակ իմ նախընտրելի ուժը չի։ Իմ սիրած, այսինքն ես այլ պարագայում ամենևին ես այդ հարցը ինքս ինձ չէի տա։ Բայց ինձ համար մի բան հստակ է, ինչ ունենք եւ ինչի հետ պիտի աշխատվի։ Քվեատուփի առջեւ մարդը վերջը ում օգնի, եթե չքվեարկեն, չգնան քվեարկելու։ Էլի քվեարկում են Նիկոլ Փաշինյանի օգտին, որովհետեւ էլի փոշիացման պես մեխանիզմ է գործում, որովհետեւ քվեարկողների ձայները